131 հոդվացի երկրորդ մասի առաջին կետի կասկածակով, այսինքն խմբի կազմում անձին արևանգելը։ Երկու կասկածալներ են հրաժարվել են ցուցմունք տալուց, ըստ էության մեղքի վերաբերյալ դիրքորոշում էլ չեն հայտնել, բայց մեր ունեցած ներքին զրույցներով ըստ էության հերքում են այդ մեղադը կասկածանքը, այսինքն նման բան իրենք չեն արել, այսպես ասեմ, բայց դեռ դա փաստաթղթավորված չի, զուտենելով են հանգամանքից, որ ընդհանրապես հրաժարվել են օգտվել են լռելու իրավունքից։ Մոտ 1 ժամ սպասել ենք, փորձել ենք, հա, դիմել ենք ոստիկանությանը, որպեսզի թույլատրեն մենք մուտք գործենք, քանի որ նախապես արդեն պայմանավորվածություն ունենք, որ պետք է իրենց պաշտպան որպես ներգրավենք, բայց չեն կարողացել ոստիկանությունը մուտք գործենք։ Միայն նրանց քննչական արդեն բաժին տանելուց հետո քնիչների միջնորդությամբ մենք մտել ենք քննչական, որով գործողություններին արդեն մասնակցել ենք։ Ծեց հետ կապված կոնկրետ ես իմ պաշտպանալի մասով, խորենի մասով ասեմ, խորենին ինքը ասում է, որ իրեն բռնության չեն ենթարկել, բայց մյուսը նվերը, որը փաստորեն սխալմամբ էր, հա, բերման ենթարկվել, պարզապես որտեղ եղել էր խորենի հետ միասին, նվերի վրա մարմնական վնասվածքներ կան, ես նվերի փաստաբանը չեմ հանդիսացել, Ուստինյանից իր խոսքը չգիտեմ, չեմ կարող ասել իրեն բռնությանը ենթարկել, թե դա ուշ կիրառելու, հա, ինչ-որ հնարքներ կիրառելու արդյունքում այդ վնասվածքները, բայց ամեն դեպքում ԶԼՄ-ներում արդեն մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակում դրա վերաբերյալ տեղեկություններ ունեն, ինձ թվում է ամեն դեպքում պատկան մարմինները ընթացք կտան ու կփորձեն իրենց դրա վերաբերյալ հարցականներ, եթե վնասվածքներ կան կլինեն, հիմա իրենց տարել են ԶՊՎ, ժամանակավոր պահվան մեկուսարան, ընդտեղ մարմնի զննում են անելու, վնասվածքներ տեսնելու, պես պարտադիր արձանագրելու են, իրենց հարցնելու են, թե ինչից է այդ վնասվածքները, անկախ նրանից իրենք ինչ կպատասխանեն, այդ նյութերը կծվելու է, այսինքն իրենց անձնական գործի, կալանավորական գործի։ Բայց որ իրենց իրավունքների խախտում տեղի ունեցել զուտ բերման ենթարկելու պրոցեսի ընթացքում, արդեն դա կարծում եմ փաստ է, իմ համար փաստ է, ու մենք դրան ընթացք ենք տալու, նաև մեր աշխատանքը խոչընդոտելու համար, քանի որ փաստաբանը անհապաղ պետք է ներգրավի պրոցեսում։